Մերոնք կետեյեմ, կայքի եթերում ես շարունակում եմ, մերոնք շարքը բարև ձեզ։ Քաղաքական իրավիճակը հանրապետությունում, այսպես ասենք, շարունակում է չակերտավոր մնալ լարված։ Ինչու չակերտավոր, քանզի նրանք, ովքեր հայտ են ներկայացնում, որ այս իշխանությունները ոչ եւս լինեն, չունեն հեղինակություն, չունեն հարգանք, ունեն վատ պատմություն, այսպես ասած, վատ վարկային պատմություն, երբ մարդը վարկերը չի կարողանում ուզի, բանկերը նրան այլևս վարկ չեն տալիս, չեն տրամադրում, այ նույն կարգի այդ Քոչարյանա-Սերժական, Դաշնակցական, SN-ը, նրանք վատ վարկային պատմություն ունեն, չունեն հարգանք ժողովրդի հանդեպ, խաբել են ժողովրդին, ավելել են ժողովրդի հոգին, հիմա նրանց որևէ մեկը լուրջ չի ընդունում։ Իշխանությունն էլ իր տեսակով բնականաբար օգտագործում է եւ այդ իրավիճակը, եւ այդ պահը, եւ փորձում, այսպես ասած, ապահովել վաղվա իր վերարտադրվելը։ Այսօր պիտի խոսենք ավելին, իմ լավ բարեկամ, ինչ որ իմաստով նաեւ մարտական ընկեր, միտեղ, մի դիրքերում չենք եղել, բայց Դավիթ Ամալյանը եւս Ֆրանսիայի հրապարակում երգում էր եւ այնտեղ գրել էին, Դավիթ Ամալյանը արդեն Ֆրանսիայի հրապարակում է, իսկ դուք, հա, այսպիսի կոչ էին անում Ֆրանսիայի հրապարակի հավաքվածները։ Ահա այս թեմաներից կխոսենք, մինչ այդ, ուրեմն, բաժանորդագրվելով Patreon ծրագրին, իմ Patreon ծրագրին, դուք կհովանավորեք պարզապես իմ հաղորդումների շարքը։ Եվ ես ձեզ խոստանում եմ, դուք կտեսնեք ձեր աջակցությունների շնորհիվ առաջիկայում բոլորովին այլ տեսակի եւ այլ, այսպես ասած, սրտի հաղորդումներ, որի կարիքը մենք ունենք վաղուց, իմ երազանքներ լինել հայոց աշխարհը պատտել եւ տեղ առ տեղ ձեզ պատմել, որտեղ ինչ կա, սկսած խնդիրներից, վերջացրած մեր փառապանց պատմությունից, բայց ոչ այն պատմությունը, որ տարիներ շարունակ արել են, որ զարգեմ ճակդին ու փռեմ գետին, մենք ենք, չէ, մեր դառն իրականությունն էլ հետը պիտի ներկայացվի։ Դրա համար ձեր աջակցությունները շատ կարևոր են, այնպես որ մի մոռացեք աջակցել, ով ինչով կարող է, որպեսզի ես կարողանամ իրականացնել, ես աշխատում եմ ձեզ համար, ինձ աջակցողները դուք եք, ամենևին ես որևէ կուսակցության, ոչ իշխանական, ոչ ընդդիմադիր չեմ պատրաստվում կցել այստեղի ուղիղ խոսքը, իմ ուղիղ խոսքը, այնպես որ շնորհակալ կլինեմ, որ շարունակեք աջակցել, իսկ մենք ուրեմն գանք մեր պատմություններին։ Հիմա տեսեք, ես երբ պատերազմը տանուլ տվեցինք, երբ այդ դառն իրականության առաջ կանգնեցինք, մի բան ասացի, ինչ էր Նիկոլ Փաշինյանի բաց թողումը, ինչն էր սխալը, ազնվության պակասը, այսինքն այն, ինչ որ հետո ելույթ ունեցավ, որ ինձ մեղադրում եք, չգիտեմ, եւ այլն, եւ այլն, այն հայտնի ելույթը, որ այսօր ընդդիմությունը վերցրած ասում է, բա որ կարայիր պատերազմը կանգնեցնեիր, ինչու չկանգնեցիր, այդ ելույթը պիտի ունենար Նիկոլ Փաշինյանը մինչև պատերազմ սկսելը։ Ինքը եթե տիրապետում էր, եթե գիտեր ինչ ունենք, գոնե միջազգային ասպարեզում, հա, որ աշխարհը մեզանից էս է պահանջում, բանակցությունները հասել են այստեղ, այդ դա պիտի ասեր մինչև պատերազմ սկսելը, եւ ասեր, որ մենք կանգնած ենք այդ վտանգի առաջ, ինքներդ պիտի որոշեք, ժողովուրդ, ինչ անենք, գնանք պատերազմ թե չգնանք։ Մենք ունենք այս իրականությունը եւ աշխարհը մեզանից սա է ուզում։ Այ դա չարեց Նիկոլ Փաշինյանը։ Հետո այս ելույթը ես կարծում եմ անիմաստ եւ ուշացած ելույթ էր։ Բայց հիմա տեսեք, հավաքել էր Նիկոլ Փաշինյանը այդ տարիներին կամ այդ ժամանակ կռվից առաջ Նաիրա Զոհրաբյանին, չգիտեմ, Դաշնակցությանը, չգիտեմ, հանրապետականին, մանրապետականին, Քոչարյանի այդ եղած չեղածին եւ ազգային ժողովում, այսպես ասես, դե հիմա ինչ անենք, կռվենք թե չկռվենք, այդ բոլորը սկսած Դաշնակներից եւ Զորհաբյանն առից, պիտի կռվենք, մենք պատրաստ ենք, մեր հայրենիքը, դադամ դամ դամ դադադամ դամ դամ, այդ մարդիկ շատ լավ գիտեին ինչ են թողել, այսպես ասած, խախալում, ինչ ունեինք բանակում, ինչպիսի բանակ ունեինք, որ Դաշնակի գեներալ ախպերներ, որ վերջում պիտի փախչեր, որ մյուսներ, եւ այլն, եւ այլն,
Այդ մասին չասեցին, լսի Նիկոլ Փաշինյան, այսենց վատ է ամեն ինչ, չէ, ասին պիտի կրվենք, կարող ենք, Նիկոլ Փաշինյանն էլ չգիտեմ ինչքան գործ տվող կար, բերեց գործի դրեց, խորհրդական դրեց իրեն, պաշտպանության նախարար դրեց, ես արեց, այն արեց, կամ այդ մարդիկ խապեցին ինչ է հավասարապես վատ է, թող չխապվեր, մենք նրան չենք նշանակել, որ խապվեր, ինքն էլ ասաց, ես բանակին որպես կարույց որոշեցի ձեռք չտամ, պարոն Փաշինյան, բանակին որ ձեռք չտաս, որ չիմանաս ընտեղ ինչ կա, թափ չտաս, այդ ինչի վրա էր հոխորտում, միայն այդ եղած գեներալիտետի, այդ չգիտեմ, դրանց ազնիվ խոսքի վրա, թե մենք ես ունենք, էլ ունենք, որև մեկը, չգիտեմ, ձեզ չէր ներկայացրել, որ թշնամին ունի ես-ես, մենք չունենք ես-ես, բայց տեսեք, Նիկոլ Փաշինյանի սխալը դեռ դնենք մի կողմ, այն մարդիկ, ովքեր շատ լավ տիրապետում էին, ասացին գնում ենք կռվի, հիմա այդ մարդիկ ասում են, բա որ կարայիր կանգնեցնել, ինչու չկանգնեցրիր, հասկանում եք երևույթի նենգությունը, երևույթի նենգությունը հենց այստեղ է, նրանք շատ լավ գիտեին ինչ ունենք բանակում Նիկոլ Փաշինյանին և իտես ժողովրդի, քանի որ տարիներ շարունակ, հարյուրամյակից ավել, մենք սովորենք, դաշնակցությունը, բանը, ապեր, մենք խփենք, մենք կփրկենք, հայրենիքը, տդամ, տամ, տամ, այս խափեբայության զոհը դարձանք մենք բոլորս, խափեբայությունը երկու կողմից էր, Նիկոլը կամ միամիտեր խափվեց, կամ չուզեց ձայն հանի, կամ չգիտեմ ինչ որոշեց այդ հարցը լուծի, իսկ նրանք շատ լավ իմանալով, էլի ազնիվ չէին, ասացին մենք պատրաստ ենք կռվելու մինչ հիմա, տեսանք, ով ինչ կռիվ արեց, ով որտեղից փախավ, ավելին գնացին և տեղում խուճապ տարածեցին, Քոչարյան Ռոբերտից սկսած, հասան Արցախ, յուրաքանչյուր արցախցի ասում էր, ադևաղուց ամեն ինչ տված է, այս տրամադրությունները իրենք էին տարածում. Ինչու եմ սա պատմում, որ չմոռանանք, այն որ այսօր Ֆրանսիայի հրապարակում աղմկում են, իրենք շատ լավ գիտեին իրենց թալանը, ավերը, իրենց արածը, բանակի պակասը, այդքան գործակալական ցանցերը, որ ստեղծվել էին, այդ որ զինվորականներին ուղարկում էին Քոբուլեթիներում հանգստանալու թուրքական տարածքում կամ վրացական տարածքում, իդեպ հատուկ ծառայություններն ամենտեղ իրար նման են, ունեն փոխադարձ շահեր, աշխատում են, բռնեցին գեներալի տղային, նարկոտիկ իրացնելու մեջ ճանապարհին, կանչեցին գեներալ Հայրիկին, ասին ապեր, այսպես, տվեցին Ադրբեջանին, սա նույն վայրկյանին դարձավ գործակալ և բռնեցին մեծանուն գեներալին, միջև հիմա գործը ընթանում է դավաճանության, ինչ աստիճան է եղել, այդ ամբողջը բոլորը գիտեին, բոլորը լրեցին, Նիկոլ Փաշինյանն էլ վախեցավ, որ եթե հանկարծ ասի, որ այս իրավիճակն է, կկործնի իշխանությունը, սա է դառն իրականությունը, հիմի Դավիթ Ամալյանը լավագույն ճանապարհ անցած մարդ է, Դավիթ Ամալյանը ամենաթանկն է տվել հայրենիքին, նախ իր երիտասարդությունը, երբ պատերազմ էր, հետո էլ իր զավակին, ճակատագիր է, իմ զավակն էլ կարող էր չլինել, մյուսինն էր, մյուսինն էր, բայց ում ճակատագիրը, ում ինչ է նախապատրաստել, ոչ ոք չի կարող ասել, երբ ինչ կլինի. Բայց այսպես, Դավիթ Ամալյանը նաև իր թանկը կորցրեց. Ու Դավիթ Ամալյանը, որ եկել է Ֆրանսիայի հրապարակում երգում է, իր ցավն է երգում, իր մտահոգությունն է արտահայտում, իր անհամաձայնությունն ու անհանգստությունն է արտահայտում, որպեսզի մեր տղերքի, թում նաև իր զավակի ու մեր զավակների մահը իզուր չլինի. Ինչ որ պակասներ է տեսնում ու արտահայտում է, ես ինքս և մեզանից շատերը կգնայինք ու այդ նույն հրապարակում Դավիթ Ամալյանի կողքին կկանգնեինք, եթե չլիներ հանցագործների են խումբը, ովքեր գրավել են այդ հրապարակը. Ահա, գաղտնիկների գաղտնիկը, ինչու ես, դուք, մյուսը չենք գնում և ասենք իշխանությունից հայտնում մեր բողոքը կամ չգիտեմ, մտածում ինչ անենք, որովհետև ասպարեզում նստած են մարդիկ, ովքեր հանցագործ են, ոչ ոք չի ուզում, ոչ Քոչարյանի վերադարձը, ոչ Սերժի, ոչ չգիտեմ դաշնակցության, բոլորը զզվում են այս կատեգորիաներից, այս խափեբա կատեգորիաներից, որ իրենց խափեցին, ահա խնդիրների խնդիրը և իզուր տեղը, մի փորձեք օգտագործել նաև Դավիթ Ամալյանի անունը, ու ազնիվ շատ-շատ մարդկանց,
Ձեր կողքը չեն կանգնել, դուք որ չլինեք, Դավիթ Համալյանը հաստատ մենակ չլինի։ Իսկ հիմա ձեր տեսակի մեջ Դավիթ Համալյանը եւ բոլոր Դավիթ Համալյանները մենակ են։ Մենակ են։ Նույնը 5-1-6-5 հա շարժումներ Կարին Տոնոյանը, տեսան չէ, այնտեղ կանգնելու չի, շատ շատերը։ Այո, կանգնելու չի, ում կողքը կանգնեն, նրանց ովքեր ես երկին ես օրը հասցվեցին։ Դուք դատապարտված եք, հենց որ գնաք այդ տեղից, ազգի, ազնվագույն մասը, մարդիկ, Դավիթ Համալյանների գլխավորությամբ կարող են հավաքվել և հարցեր բարձրացնել, պահանջել և ակնկալիք ունենալ, ինչու չէ նաև, այսպես ասած, քաղաքականությամբ զբաղվել։ Ի դեպ, ես հենց այնպես չեմ խոսում, օրեր առաջ հանդիպեցի ամուսինների, 92 տարեկան էր ամուսինը, կինը 1-2 տարվա տարբերությամբ, ավելի երիտասարդ։ Այս մարդիկ ենքան առողջ տրամաբանություն ունեն։ Այն նույնը, ինչ ես ձեզ ասում եմ, համարեք իրենցից են փոխանցել, ասացին, դե գիտեք ինչ, մի քիչ մենք էլ ենք հիասթափված, բայց այն Թերմածքը ու Նիկոլը դրանք տարբեր են, այն Թերմածքը չպիտի էլ հետ գա, ցավ մեր գլուխ, դեռ պիտի հանդուրժենք։ Նիկոլ Փաշինյանը գնացել էր հանդիպումների, Արարատի մարզեր գնացել, ինչ եթե ուշադիր տեսնեք, ժողովրդի այն ոգևորությունը, որ միշտ կար, այլևս այդպիսին չի, այլևս ավելի սառը, ավելի ոգևորությունը պակաս ու ավելի այսպես մտածկոտ ենք դարձել, դա լավ է, դա օրինաչափ է, դա նաև ազդակ է քաղաքական կուսակցություններին, խոսքս այն Թերմածքների մասին չի, իրական կուսակցություններին, իրական գործիչներին, որ պետք է զրուցել ժողովրդի հետ, պետք է առաջիկա ընտրություններին նախապատրաստվել, պետք է ազնիվ լինել, ազնիվ չեղան ժողովրդի հետ, չընդունեցին։ Նիկոլ Փաշինյանը X ազնվություն և Y անազնվություն դրսևորեց այնուամենայնիվ, և որպես քաղաքական գործիչներ կարող եք վաղը ճիշտ գնահատակի դեպքում ստանալ ճիշտ գնահատակ, դուք գնահատեք ճիշտ և կստանաք ճիշտ գնահատանք։ Սա է մեր առաջիկա անելիքները, ես կարծում եմ, քաղաքականության հայտ ներկայացրած կուսակցությունների և մեզանից յուրաքանչյուրի, սթափ դատել, գիտենք ենտեղ ինչ Թերմած կա, դրեցինք ձախ, դեն գցեցինք, մոռացեք դրանց, դրանցից էն ինչ դրանց հետ է կապված, մոռացեք, բայց մենք, այո, պիտի մտածենք մեր երկրի ապագայի մասին։ Իմ նախորդ հաղորդումներից մեկի ժամանակ ասացի, շատ կարևոր է մեր բանակը, եթե խոսում է իշխանությունը խաղաղությունից, հրաշալի է, խոսում են ճանապարհների բացից, հրաշալի է, բայց այդ խաղաղությունը պաշտպանող գործիքը բանակը պիտի փայլուն մարզական վիճակում լինի, փայլուն տեխնիկական հագեցվածություն ունենա։ Ես գիտեմ, երկնքից աստղեր չենք իջեցնելու, մենք այդքան հարուստ երկիր չենք եւ այլն, եւ այլն, բայց սա գլխի, մտքի դար է, եւ մենք ունենք մտածող շատ մարդիկ, իշխանությունները պիտի այս ուղղությամբ զբաղվեն, գիտությունը զարգանա, հատկապես ռազմական գիտությունը, հատկապես այն գիտությունը, որ կպաշտպանի մեր երկիրը։ Ահա այն ինչ պիտի անի այս իշխանությունը, ինչքանով կհասցնի կանի մինչեւ իր ընտրությունների, նոր ընտրությունների գալը, այդ մենք ձեզ հետ պիտի տեսնենք, և մենք պիտի գնահատենք ընտրությունների ժամանակ։ Այլ տարբերակ չկա, այլ տարբերակ չկա, կորցրել ենք այն ինչ կորցրել ենք, պիտի շնասնելով զբաղվենք, և ինչպես ասում են, ասելով չի, անելով է, Աստված ընողաց է պարտական և ոչ ասողաց։ Մեծ հաշվով այսօր այսքանը, ահա այսպիսի իրականություն, ամեն ինչ դեռ առջևում է, ամեն ինչ լավ է լինելու, կհանդիպենք։